Ինչու էր հայսին, որը մնացել միայնակ ադրբեջանցիներով շրջապատված և ինչու հատկապես այսօր տարածվեց հայտնի տեսանյութը, Արմբլոգ ինֆո կետրոն գրում է։ Հայկական Facebook-յան դրույթում է հայտնվել և շրջանառվում մի տեսանյութ, որի հեղինակն ադրբեջանցիներն են։ Նրանք տեսագրել են մի դրվագ, որում հայսին ծառայող է, մեծ հավանականությամբ պայմանագրային կամ կամավորական, որը ինչ-որ տեղում, ինչ-որ բարձրադիր ճանապարհի վրա սենքը ձեռքին հայտնվել է ադրբեջանցիներով շրջապատված։ Նրան հորդորում են չդիմադրել, հանձնվել, խոստանալով չսպանել կամ չենթարկել բռնության, բայց նա մադրում է ու ինչպես հետո է պարզ դառնում սպամ։ Հայտնի չէ, թե տեսագրությունը երբ է արված, որ հատվածում, ինչ պայմաններում եւ այլն։ Ըստ ամենայնի, խոսքը զգալի վաղեմության տեսանյութի մասին է, որը տարածվում է այսօր, թե ինչու հատկապես այսօր, ինչպես է այն դարձել հայկական համացանցում եղանակ ստեղծող սամի հարցը։ Իսկ եղանակը համատարած պաթոսային է, ինչպես անդորում լինում է միշտ։ Հայ օկտատերերը մեկը մյուսին հերթ չտալով տարածում են տեսանյութը եւ դրա վրա կառուցում հայ առյուծ հերոս անվախ սիմվոլի մասին մեկնաբանություններ եւ գնահատականներ։ Կարծես եթե չլիներ այդ տեսանյութը, պետք է կասկածի տակ դրվեր հայ զինվորի խիզախ, հերոս եւ անվախ նկարագիրը։ Հայկական զինուժը մշտապես ցույց է տվել իր մարդունակությունը եւ որևէ հավելյալ ապացույցի կամ առիթի կարիք չկա համոզվելու, որ Հայաստանի զինված ուժերը ինչպես ունեցել են, այնպես էլ ունեն փայլուն զինվորականներ, զինծառայողներ։ Միաժամանակ, ինչպես ցանկացած բանակում, այդպես էլ հայկական զինուժում կան հերոսներ, իսկապես անվախ ու խիզախ, անznացող զինծառայողներ ու սպաներ ու բնականաբար կան զինվորներ ու սպաներ, որոնք X պահի կարող են կարկամել, վախենալ լինել խոճապի մեջ եւ այլն։ Կրկնեմ, դա բնորոշ է ցանկացած բանակի, ցանկացած զինուժի, չեն լինում բացառապես հերոսներից կամ առյուծներից կազմված բանակներ, չեն լինում բացառապես վախկոտներից կազմված բանակներ։ Ի դեպ, մի բան, ինչի հակառակը մոտ երկու տասնյակ հայ հանրությունը փորձում էր համոզել պաշտոնական քարոզչությանը, հենց պաթետիկ տրամաբանությամբ ներկայացնելով ադրբեջանական զինուժն իբրև հիմարներից և վախկոտներից կազմված միավոր։ Այդ պաթոսն ու սնապարտության շերտերն են, որ չար ըստեյության ողբերգական կատակ խաղացին մի ամբողջ պետականության զարգացման հետ, հեռանկարի հետ այդ պետությունը վերածելով ոչ թե լրջագույն մարտահրավերների պատրաստվող կուրս սուբյեկտի, այլ ըստեյության ռազմահայրենասիրական պաթոսով պատետավորված մի միավորի, որն իր բովանդակությամբ և ներուժով բացարձակապես չէր համապատասխանում իր շուրջ առկա և խորացող մարտահրավերների ամբողջությանը։ Այն դեպքում, երբ անհրաժեշտ էր առավելագույնը սերծ մնալ որևէ պաթետիկ վարքագծից և պետական ընթացքը կառուցել հանգամանալից հարցերի և պատասխանների կուր համակարգով։ Այդ թվում նաև զինուժի պաշտպանական համակարգի վերաբերյալ, առաջնորդելով ոչ թե թշնամու կամ հակառակորդի հիմարության, այլ նրա ուժի և վտանգավորության կանխավարկածով, բայց ոչ թե սերմանելով այդ ամենի հանդեպ վախ, այլ ձևավորելով պատասխանատվության և լրջմտության մի աստիճան, որը պետք է բերեր որակապես այլ պետական համակարգերի ձևավորման, անդորում ոչ միայն պաշտպանության ոլորտում։ Այսօր էլ պաթոս այն դեպքում, երբ տեսանյութը գործնականում պետք է առաջացնի ոչ թե հանրային ռազմահայրենասիրական հերթական պորտկումը, այլ առաջ բերի հարցեր, մասնավորապես ինչու է հայ զինվորը մնացել ադրբեջանցիներով շրջապատված, ինչի հետևանք է այդ իրավիճակը զինվորի սխալի անպատրաստության, անփութության, թե հրամկազմի, թե դա հետևանք է որևէ անկարգության, անկարգապահության, ինչն է դարձել հայկական բանակի զինվորի կորստի պատճառը։ Այդ հարցերը պետք է ուզեն հանրությանը պաթետիկ բռնկումների փոխարեն, որոնք բացի ինչ-ինչ անձնական կամ խմբային քաղաքական հարցեր լուծելուց գործնականում չեն լուծում ոչինչ։ Դժբախտաբար ադրբեջանական տեսանյութը դարձավ հայկական հանրության լրջմտության և հասունության ոչ այնքան բավարար մակարդակի ցուցիչ, միաժամանակ նաև հերթական անգամ ցույց տալով տեղեկատվական անվտանգության չմխիթարող մակարդակը։